Չհասկացա։ Ինչ ես անում ստեղ։ Ինչ գործ ունես ստեղ։ Հալո։ Պետք է հանդիպենք, ժամանակ ունես։ Իհարկե ունեմ։ Սուրենի գործերի մեջ բան պետք է նայեմ։ Հասկացա։ Իմ հետ կապված գործի։ Ամեն ինչ հասկացա։ Հուսով եմ խնդիրներ չեն առաջանա։ Ադամյանց ամեստություն մի արա։ Ես քեզ մերժել չեմ կարող ու դու դա գիտես։ Գալիս եմ։ Լավ։ Չես լսում։ Նորից եմ հարցնում, ինչ գործ ունես ստեղ։ Ոնց ես հայտնվել մեր տանը։ Ես Մենակ ես եկել։ Չնայած ինչ եմ հարցնում։ Ոնց կարայիր մենակ գայիր։ Տղուս հետ ես։ Ուր է տղես։ Բակուր։ Բակուրը էստեղ է երևի մենք միասին ենք եկել։ Ինձ թվում է էստեղ է։ Պարզա որ ստեղ է։ Մենակ չէիր կարա գայիր ու մտնեիր մեր տուն։ Ուղղակի աչքից տեսած ինչ եմ հավատում։ Չեմ հավատում։ Տիկին ջան, ես ձեզ խնդրում եմ ուղղակի հանգստացեք, մի րոպեով ինձ դրսում սպասեք, ես արագ ինձ կարգի բերեմ ու գամ խոսենք։ Ուր է տղես։ Հա, երևի դուրս եկե մաքուրոթի։ Իմ տեսածի վրա զարմանում եմ, ուղղակի զարմանում եմ։ Հասկանում եմ, որ զարմանում եք, զարմանալի է, բայց Դե զարմանալի կլինի։ Գալիս եմ տուն ու սենց բան եմ տեսնում, ոչ չզարմանամ։ Տիկին ջան, ես ձեզ ուղղակի խնդրում եմ, հիմա ձեր տղան կգա, հաստատ ինքն էլ ամեն ինչ կբացատրի, դուք ամեն ինչ սխալ եք հասկացել։ Տղայիս անունը չտաս։ Քանի անգամ եմ քեզ զգուշացրել։ Ընտանիքիցս հեռու մնա։ Չեմ զգուշացրել։ Խնդրում եմ, հիմա ինձ կարգի կբերեմ, կգամ։ Ուր է Բակուրը։ Ուր է գնացել։ Ես չգիտեմ, էստեղ էր։ Դու ավելի սանձարձակ ես, քան ես պատկերացնում եի։
Բայց համոզված ես, որ հիմա այնտեղ կլինեն։ Դե է։ Չեմ կարծում, որ հիմա արդեն դուրս եկած լինեն։ Այ քեզ բան։ Մամ, ինձ պետքա, որ Խոսրովը վերջնականապես մոռանա Արևին։ Էդ ինչ շատ է խանգարում, հասկանում ես։ Դու էլ ես հասկանում, չէ՞, որ տարված է դրանով։ Հասկանում եմ, մամա։ Շատ լավ եմ հասկանում։ Բայց իմ համար շատ դժվար է դրա մասին խոսել, խոստովանել ընդհանրապես։ Բա հիմա ինչ ենք անելու։ Չգիտեմ։ Հասած կլինեն։ Դե հա, բայց հիմա ես չեմ զանգի հաստատում։ Չգիտեմ, Միլեն, չգիտեմ։ Վախենում եմ, որ այս ամեն ինչը քո դեմ է շուռ գալու։ Մամա, գնան Արևին ամառանոցում բռնացնեն իմ դեմ շուռ գա։ Մի քիչ հետո կզանգեմ, կասեմ, որ արդեն լավ ես։ Թող գան հետևիցս, հետո կհասկանամ ինչ ա եղել։ Մաման ինչ եղավ։ Մամ! Կներեք ինձ։ Էլ բառ չասես։ Ոչ ուզում եմ լսեմ, ոչ ինչ-որ բանի բացատրություն իմանամ։ Չխոսես։ Ես քեզ չեմ հավատում։ Դու ընդհանրապես ամոթ ունես։ Դու գիտես ամոթը ինչ բան է։ Չնայած որտեղից իմանաս։ Անգամ բառի իմաստը չգիտես։ Ահա որ դիպես։ Գոնե հիմա սուրբ մի ձևացիր։ Չեմ հավատում, արցունքներիդ չեմ հավատում։ Մի անգամ եկար, լացեցիր, մտածեցինք անմեղ աղջիկա, խելոք, մաքուր, բայց տես չէ։ Եկար մեր բակում, մեզ մեղադրեցիր, որ քրոջը սպանել են, մենք ենք մեղավոր, հետո ինչ արեցիր։ Եկար ու ներխուժեցիր իմ ընտանիքը։ Ընկար տղաներիս հետևից, Խոսրով հետ բան չստացվեց, որոշեցիր Բակուրի հետևից ընկնել։ Լավ դու, բա Բակուրը, ուղղակի հավատս չի գալիս, որ քո նմանի հետ ինքը իր անունը ու պատիվը պետքա գետնով տար։ Ինչի ես ականջներդ փակ է, լսի, Այն ինչ որ դու չես ստացել քո ընտանիքում, լսի, պետք կգա, դաստիարակություն չես ստացել։ Լսի, որ հետո ուրիշ ընտանիքներ չքանդես։ Այս ամենը չնայած քո համար նորմալ երևույթ է։ Հերիքա։ Չեմ կանգնելու լսեմ, թե ոնց եք ինձ վիրավորում, ես ոչ մի վատ բան չեմ արել։ Ինչի՞, լսի։ Չէ՞ որ դու լավ գիտես, որ իմ ընտանիքում դժբախտություն է եղել։ Երեխա է մահացել։ Մենք չէինք կարում երկար ժամանակ խելքի գայինք։ Քիչ-քիչ փորձում էինք սթափվել։ Մեր օջախի կրակը փորձում էինք անմար պահել։ Բայց ինչ ստացվեց։ Ինչ մտածում էիր Սոնան ու Բակուրը չեն միանալու։ Միանալու են։ Նորից ընտանիք են լինելու։ Որովհետև իրանց մեջ սեր կա։ Իսկ քո նմանի հետ ինչ ընդհանուր բան ունի իմ տղես։ Ոչ մի բան։ Լսի ինձ ուշադիր։ Դուրս ես գնում ստեղից։ Ու երբեք լսում ես, երբեք չփորձես ընտանիքս ներխուժես։ Երեխեքիցս հեռու մնա։ Տղաներիցս հեռու կմնաս։ Լսեցիր։ Դուրս գնա։
Մամ ջան, մի բան կտաս ուտեմ գնամ։ Կխոսաս, մամ։ Ինչ ա եղել։ Մամ։ Մամ, մի բան կասես։ Գնա։ Ներս մտի։ Ու եւս մի ապացույց, որ ես երբեք չեմ սխալվում։ Երբեք։ Հետո ասում եք ես հետամնաց եմ, բայց բարոյականությունը երբեք ժամանակից դուրս չի մնում։ Ինչ ես խոսում։ Մամ, կխոսաս մի բան հասկանամ։ Ոչ մի նորմալ բան չես ասում հասկանամ ինչ ա եղել։ Գնա ու կտեսնես պատճառը։ Այդքան ասեցի, հեռու մնացեք այդ աղջկանից։ Ոչ մի լավ բանի չի բերի։ Թակարդը կընկնեք։ Գնա կտեսնես ինչ հյուրա սպասում ես։ Գնա։ Ինչ հյուր։ Ես չեմ հասկանում ինչ ես խոսում։ Ներս գնա կհասկանաս։ Ես չեմ գալիս, որ դեմքը չտեսնեմ։ Ալո, Տիկին Սեդա, հասել եք։ Հա։ Մաման լավ է արդեն։ Իզուր այդքան անհանգստացա։ Դե լավ է։ Զանգում եմ Խոսրովին, չի պատասխանում։ Հետո կգա իմ հետևից։ Չգիտեմ, երևի չէ։ Ինչի։ Ինչ ա եղել։ Միլենա, ես հիմա չեմ կարող հեռախոսով քեզ բացատրեմ ինչ ա եղել, բայց երևի այստեղ չենք մնա։ Բայց հետո կխոսենք, լավ։ Լավ, Տիկին Սեդա, դե չխանգարեմ։ Ոնց որ հանդիպել են։ Բայց մամ մեկա մի տեսակ անհանգիստ եմ, բայց չգիտեմ ինչի։ Սպասում էի, որ կզանգես։ Դու ճիշտ էիր։ Պետք է ասեմ Խոսրովին էլ ծնողներիս էլ։ Վերջապես։ Բայց ուզում եմ կամ խոսենք։ Արի, սպասում եմ։ Տանն ես։ Գնում եմ տուն ու սպասեմ։ Լավ։ Ինչ ես անում ստեղ։ Արև մի անգամ էլ եմ հարցնում։ Ինչ գործ ունես դու ստեղ։ Խնդրում եմ Խոսրով։ Գոնե դու մի ստիպի, որ կանգնեմ ու բացատրություններ տամ։ Ես չէի սպասում, որ քեզ կտենամ ստեղ։ Մամատ։ Հասկանում եմ։ Հնարավոր է մաման քեզ վիրավորած լինի։ Բայց ես քո հետ հանգիստ եմ խոսում։ Չեմ ուզում սխալ ենթադրություններ անեմ, որ հետո զղջամ, փորձեմ արդարանամ։ Դրա համար հարցնում եմ։ Ասա ինձ ինչ գործ ունես դու մեր ամառանոցում։ Ոչ մի բան չեմ ասելու։ Թող գնամ։ Կանգնի։ Դու էլի քոնն ես պնդում։ Բայց ինձ էլ փորձի հասկանալ։ Եկել եմ, տենում եմ մի աղջկա, ով աղբորս հետ եկել է մեր ամառանոց։ Ու նորմալ է, որ ես ուզում եմ հասկանամ դու ինչ գործ ունես ստեղ։
Ասա ինձ ինչ ես անում ստեղ։ Թե կարող է ասես, ես էլա ձեր գործնական հարաբերությունների մեջ մտնում։ Ոչ մեկին ոչ մի բան պարտավոր չեմ ապացուցել։ Թող գնամ։ Փաստորեն ինձ ասելու բան չունես, Արևիկ։ Մի կողմ քաշվի, Խոսրով, թող գնամ։ Գիտես ինչի չես խոսում։ Որտեվ ասելու բան չունես։ Չգիտես ինչ ասես։ Իսկ ես ին վրա եմ զարմանում։ Ոնց եմ ամեն անգամ քեզ խափնվում, ոնց եմ ամեն անգամ ես քեզ հավատում։ Իսկ դու ամեն անգամ ջրից չոր ես դուրս գալիս։ Իսկ հիմա բան չես ասում, որովհետև ամեն ինչ ակնհայտ է, Արևիկ, էլ չկա ասելու բան, էլ չես կարա ինձ խափես։ Ապրես։ Տեսնում ես, որ իմաստ չունի քեզ բան բացատրելը։ Ես Բաքուրից չէի սպասում։ Դե քեզ արդեն ճանաչում եմ։ Դու նենց պրոֆեսիոնալ դեպք ես իմ կյանքում, որ ամեն ինչ սպասելի է արդեն։ Հերիք է, Խոսրով, հերիք է։ Եթե մորդ առաջ կանգնել եմ, գլուխս կախ ու լռել եմ իր տարիքը հարգելով, քեզ հաստատ թույլ չեմ տա ինձ վիրավորես։ Ու ամենավատը գիտես որն է, որ Բաքուրը իր նոր ծնված երեխուն, կնոջը, թողել եկել անգելա քո ծուղակը։ Ինձ էլ կանգնել ասում էր, որ դու ինչ եմ խոսում։ Չգիտեմ, ումից շնորհակալ լինեմ, որ քեզանից հեռու եմ։ Ապրես, շատ ապրես։ Ինչի ես ամեն անգամ նույն բանը ասում։ Որովհետև ես ու Բաքուրը եկել ենք ստեղ։ Տեսար։ Տեսար հյուրին։ Չգտար Սուրենին։ Երկրում չի։ Այդ չգիտեի։ Ես էլ։ Պայմանավորվել ենք, պիտի հանդիպեինք։ Ինչ-որ մանրամասներ պիտի ասել իմ տան դեպքի հետ կապված։ Բայց բանից պարզվում է փախել է։ Ադամյանց։ Եթե փախնել բառից ված զգացիր քեզ։ Ես ված չզգացի, բայց փախելա։ Բա ոնց բացատրես։ Ասում եմ պայմանավորվել էինք։ Ինքը պիտի մանրամասներ հայտներ այդ գործի հետ կապված, որ բացահայտեինք։ Ես երբեք չեմ հավատացել, որ այդ պայթյունը մեքենայի անսարքությունից է եղել։ Ոնց օգնեմ ասա։ Ինձ պետք է բոլոր այն վարկածները, որ եղել են մինչև, որ վերջնական հաստատվել է, որ անսարքությունից է պայթյունը եղել։ Դե եղել է ինչ-որ վարկած, որ հետո հերքվել է։ Սուրենը ինձ բան չի ասել։ Այդ վարկածի հետևից գնալ հնարավոր չէր։ Այսինքն Էդ ինչ է։ Ադամյանց, մենակ հանգիստ խնդրում եմ։ Նորից եմ ասում, սա ուղղակի վարկած է։ Եթե փոքր կասկած է եղել անգամ, ես ինչի տեղյակ չեմ։ Ոչ մի բան մի ասա։
Ուր ես գնում։ Ես պետքա գնամ։ Դու ոչ մի տեղը չես գնալու։ Ես չեմ հասկանում, ինչ է արել ես աղջիկը։ Երկու աղբոր կախարդել, հա։ Մնում է դու ու Բակուրը իրար դեմ դուս գաք ու վերջ։ Մոռացել ես։ Հղեկինդ սպասում է քեզ։ Այսքանից հետո դու գնում ես։ Մաքուրոտ էր, չէ՞ ուզում։ Բերեցի քեզ։ Ու ես գալուց զգուշացրեցի, որ կարողա դուրս գամ։ Գործեր ունեմ։ Ու այս ամեն ինչը ոչ մի կապ չունի իմ գնալու հետ։ Կգնամ համել կտենամ Միլենան, եթե լավ ազգում իրան կբերեմ։ Բայց պետքա գնամ։ Խոսրով։ Հա, տիկին Սեդա։ Միլենա, պատրաստվի հեսա Խոսրովը գալիս է հետևիցդ։ Լավ։ Հա, բայց ինձ կներես, ես ստեղ չեմ կարող մնալ։ Ինչի տիկին Սեդա, դուք այդքան ուզում էիք։ Չէ, Միլենա, ես չեմ կարող մնալ։ Խոսրովին համոզի, միասին մնացեք, ես չեմ կարող։ Լավ։ Այդ օրը տան մոտ տեսախցիկները ֆիքսել էին մի տղայի։ Հետո կողքի շենքի տեսախցիկներն էլ ֆիքսել էին, որ վազում է։ Ու Ադամյանց մենակ հանգիստ խնդրում եմ։ Ես չեմ կարող հանգիստ լինել, երբ Սուրենն ինձ խաբել է։ Դու գիտես մենք իրար հետ ինչերի միջով ենք անցել։ Հա, բայց իմաստ չկար։ Ինչի։ Այդ տղային այդ օրը պետքա կանչեին հարցաքննության։ Սուրենն էլ ձգձգում էր։ Ինչի։ Դե մտածում էր մի հատ տենաում հետ է հանդիպում, ինչ է անում։ Թե չէ մի անգամից հարցաքններ կվախացներ։ Իսկ ինձ հնարավոր չէր ասել։ Ես 1000 տարի համակարգի մեջ եմ։ Ինչի ես այդ մասին չգիտեմ։ Այդ տղային, որ այդ օրը պետքա հարցաքննեին, մահացավ։ Ինչ։ Ճանապարհային պատահար։ Մեքենան հարվածել էր փողոցը անցնելիս։ Պատահականություն։ Դժբախտ պատահար, թե վերացրել են։ Էդ էլ ենք մտածել։ Հարվածողը սովորական մարդ էր։ Ընտանիքի տեր, բազմազավակ։ Էդ ճշտած է։ Ինքը ուղղակի վրազում էր, որովհետև երեխան հիվանդ է եղել։ Դա էլ ենք ճշտել։ Այդ տղայի տվյալները տուր ինձ։ Ասում եմ էլ չկա։ Բարեկամ էլ չունի, կամ ընկեր։ Անիմաստ է։ Անուն, ազգանուն։ Արտակ Առաքելյան։ Ինձ տուր ամեն ինչ, ինչ որ ունես այդ տղայի մասին։ Ամեն ինչ, ու հենց հիմա։ Քեզ բան ասեցի, նստի ավտոն։ Ինչի համար նստեմ։ Ինչի համար նստեմ Խոսրով։ Ընտանիքով նստեցիք, խոսեցիք, որոշեցիք, որ դեռ ինձ լավ չեք վիրավորել, հա։ Նոր որակումներ կան, որ դեռ չեք տվել։ Սխալ ես մտածում։
Ես գոնե մտածում եմ։ Ես գոնե խոսելուց առաջ մտածում եմ ու մարդկանց երբեք անտեղի չեմ վիրավորում, որովհետև ես լավ գիտեմ, դա ինչ է նշանակում անմեղ մարդուն անտեղի վիրավորելը։ Լավ, բա հիմա սենց խոսում ես, չես մտածում, որ ես գալիս եմ մեր ամառանոց քեզ տենում եմ ընդեղ։ Ինչ մտածեմ, չհարցնեմ, չիմանամ, նորմալ չի էդ։ Բա ես ինչ անեմ, Խոսրով, ես ինչ անեմ։ Ես ինչի համար արդարանամ։ Ախր արդարանում այն մարդը, ով որ մեղավոր է, ես ինչ եմ արել։ Խոսրով խնդրում եմ, էլի, եթե ինձ գոնե մի քիչ հարգում ես, հիմա գնա, որ էլի չգան ինձ քո հետ տեսնեն ու նոր վիրավորանքներ հասցնեն։ Ես ոչ մի բան չեմ ուզում լսեմ, գնում ենք ավտո։ Թող։ Ես չեմ գալիս քո հետ։ Լսի, որ ստեղ կանգնես, երկար ես կանգնելու։ Իսկ ես չեմ ուզում դու ստեղ մնաս, արի ես քեզ տանեմ։ Խոսրով խնդրում եմ, հանգիստ թող ինձ, ինչ կլինի։ Լսի, Բակուրնա չէ քեզ ստեղ բերել։ Չգիտեմ ինչի ես դու ստեղ հայտնվել, չգիտեմ ինչի է բերել, բայց ստացվում է որ դու իմ պատճառով ես դրսում մնացել։ Հիմա ես քեզ կտանեմ։ Ոչ արդարացի, ոչ ինչ որ բան խոսա։ Ընդհանրապես ասում եմ, ստեղ դրսում կանգնած չես մնալու, ես քեզ կտանեմ։ Նոր վիրավորում էիր, վատ բաներ էիր խոսում, հիմա ինչ փոխվեց։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Ստեղ ես տարածքում ավտոբուս չի գալիս։ Ինչքան ես մնալու։ Ուզում ես քեզ ուրիշ մարդ տանի։ Արի սենց անենք, պատկերացրա, ես ուրիշ մարդ եմ, հա ես քեզ անծանոթ մարդ եմ, ուզում ես հետևը կնստես, բայց ստեղ չես մնալու, ինչ ուզում ես արա, գնացինք։ Չի պատասխանում։ Կարող է դեռ քնած է։ Երևի։ Համո։ Տղես ոնց ես։ Լավ է։ Իսկ ուր ես։ Սոնայի տանը ինչի։ Հո բան չի եղել։ Մամ ինչ պիտի լինի, Սոնայի տանն եմ, ուղղակի եկել եմ։ Իսկ երբ ես եկել։ Հա, գիշերը, մամ, ինչի։ Չէ, ուղղակի ուզում եմ իմանալ ոնց ես։ Լավ, հետո կխոսենք։ Լավ, մամ, կզանգեմ։ Շատ տարօրինակ է։ Բակուրնա։ Ոնց ես Բակուր։ Մեր ու տղա վատերազ եք տեսել։ Նոր արևին էիր զանգում։ Այսինքն։ Արիս, արի տեսնեմ ինչ ես մտածել։ Մի րոպե։ Բայց ո՞վ է։ Չգիտեմ։
Բարև ձեզ։ Ներս եկեք։ Ներս եկեք զրուցենք։ Պապ։ Մենակ պապ ես ասելու։ Ուրիշ բան չունես ասելու։ Դե այստեղ հոչ չենք զրուցի, եկեք առաջ կխոսենք։ Բակուր, քեզ նորմալ հարց եմ տալիս, ասում եմ նոր դու էիր զանգում Արևին։ Նախ դու ինձ հարց պիտի չտաս, ես քեզ պիտի տամ։ Դու ընդհանրապես որտեղից գիտես Արևին ես երբ եմ զանգում, Արևին դու որտեղ ես հանդիպել, դու ինչ գիտես ես երբ եմ Արևի հետ ինչ-որ բան պայմանավորվում, հա? Կամ լույսը նոր է բացվել, ինչի եք դու ամանդ ես ձեր ենթադրություններով, պայծառ ենթադրություններով զարթել ու զանգել ինձ, հա? Ճիշտ ես ասում, լույսը նոր է բացվել։ Ու տարօրինակ օրը մեր համար է սկսվել։ Գնում ենք ամառանոց ու տենում ենք ինչ։ Ասեմ, որ շատ ուժեղ անակնկալ էր քո կողմից, Բակուր։ Այդ որ ասում ես մենք ում նկատի ունես, երկուսով, հա? Ովքերով եք գնացել ամառանոց, ում հետ ես գնացել։ Ես ու մաման, ասեմ ինքն էլ շատ տպավորված է։ Այս արդեն պատկերացնում եմ, երկուսով գնացել եք մեր ու տղա, ամառանոցին դուրը բացել եք, Արևին տեսել եք ընդ, պատկերացնում եմ արդեն ինչ երևակայություններ ունեք, ինչեր եք մտածել։ Ինչի չէիր սպասում։ Կլինի ձենդ կտրես։ Ես եմ քեզ հիմա հարց տալիս։ Դու չես տեսել, որ հաղորդագրություն եմ քեզ ուղարկել ու 1000 անգամ զանգել եմ, չես տեսել։ Ինձ ընդհանրապես զանգ չի եկել քեզանից։ Լուրջ։ Դե գնա ուրեմն մի հատ հեռախոսդ ուշադիր նայի, տես քանի անգամ եմ զանգել, հաղորդագրություն եմ ուղարկել ու քեզ խնդրել եմ, որ գաս Սոնայի տուն, որովհետև Սոնան լավ չէր զգում։ Դու տենց էլ չպատասխանեցիր, որովհետև արհամարացում ես քո աղբորը։ Հիմա ես Սոնայի տանն եմ, ստեղից եմ խոսում, ու ընդհանրապես այդտեղ չեմ մնացել։ Ու քո երևակայությունները պայք ես, հիմա ես քեզ ոչ մի բան չեմ ասելու, անջատում եմ հեռախոսը, գնաս հեռախոսդ կստուգես, հաջող։ Նստեք։ Շնորհակալ եմ։ Ես ձեզ յուր չեմ եկել։ Հասկանում եմ։ Կամ բաներ, որ ես դեռ չեմ հասկանում։ Չէի սպասում, որ քեզ այստեղ կտեսնեմ Աշխեն։ Ես ամեն ինչ կբացատրեմ։ Նստեք հանգիստ կզրուցենք։ Չէ, Շանթ։ Շանթ։ Ավելի լավ չի։ Պապան երևի զարմացած է, որ ինձ էստեղ է տեսնում։ Բնական է, այդպես էլ պետք է լիներ։ Բայց ես հիմա քեզ կբացատրեմ ամեն ինչ։ Պապ, դու Շանթին դպրոցում տեսած կլինես։ Ինքը իմ ուսուցիչն է, Ընկեր Առաքելյանը։ Հիմա այս տղան քեզ համար Շանթա թե Ընկեր Առաքելյան։ Ինքը իմ ուսուցիչն է։ Նորմալ է, որ գալիս եք այստեղ ու Աշխենին եք տեսնում։ Մի րոպե։ Դուրս գնա։ Ասում եմ դուրս գնա։ Ես ամեն ինչ կբացատրեմ։ Ես քեզ հետ խոսելու բան ունեմ, բայց ոչ Աշխենի ներկայությամբ։ Գնա։ Ես ասել եք սկսեմ, ես էլ դուրս կգամ։ Մեքենան դրսում է։